Hallelujah, Kasparyastats. Du es amen bari bani heginakater. Amen bari bana kezanits eter. Mer mec voch mi ban chka ter, vor bari lini. Mer mec voch mi ban chka vor chisht lini. Amen bari bana kezanits e. Du es miak chshmarita, ansxalakana, katariala serputsyan mec. Parkes. Ամենակարող հզոր կատարյալ Աստված։ Շնորհակալ ենք, որ դու խոնարհվեցիր, Տեր։ Շնորհակալ ենք, որ դու եկար այս աշխարհ քո խոնարհությունով։ Այո, Տեր։ Մենք էլ չենք հասկանում այդ խորհուրդը, Տեր։ Չենք հասկանում, ինչպես մարդացար, ինչպես Տեր փոքրացար եւ ցածրացար։ Դու որ ստեղծողն ես, ստեղծվածների մեկի պես եղար։ Քո ստեղծվածների կողմից Տեր խնամվեցիր եւ կերակրվեցիր։ Քո ստեղծվածների կողմից անարգվեցիր եւ ծեծվեցիր։ Չենք հասկանում, Տեր։ Բայց փառք ենք քեզ տալիս։ Գոհանում ենք քեզանից, Տեր, որ դու խոնարհվեցիր։ Եկար, Տեր, դեռ այն ժամանակ, որ մենք թշնամի էինք քեզ, որ մենք դեմ ենք քեզ, անարգում ենք քեզ մեր մեղքերով, մեր մտքերով, մեր խորհուրդներով, մեր գործերով, Տեր, դու եկար եւ խոնարհվեցիր։ Դու ասում ես, Հիսուս, «Միթե չեմ կարող իմ հորս խնդրել, որ հեշտակներ ուղարկի», բայց դու Տեր խոնարհվեցիր։ Խոնարհվեցիր կրելով ցավը, անարգանքը, պարապանքը եւ մահը։ Խոնարհվեցիր մինչև վերջ։ Փառք ես դրա համար, Տեր։ Փառք ես, Տեր, քո խոնարհության համար, փառք ես, Տեր։ Քո հոգու միջոցով խոնարհեցրում ես, Տեր։ Սովորեցրում ես, Տեր, խոնարհվել։ Սովորեցրում ես, Տեր, քեզ նմանվել, քո նման խոնարհ լինել, Տեր։ Օգնիր մեզ, Սուրբ Հոգի։ Օգնիր մեզ, որ մեր էգոն, մեր եսը, մեր հպարտությունը, մեր անձնակենտրոնությունը ամեն օր խաչը բարձրացնենք, ամեն օր խաչափայտին գանենք։ Օգնիր մեզ, Սուրբ Հոգի, խնդրում ենք քեզ։ Պարք ես, Տեր, դու պետք ես մեզ, Տեր, դու ես պետք, ուրիշ ոչինչ, Տեր, միայն ու միայն դու Աստված ես։